Ողջույն եւ բարի գալուստ Տրիանիմանիա միջազգային անիմացիոն ֆիլմերի փառատոն։ Հոկտեմբերի 26-ին կայացավ Տրիանիմանիայի բացման հանդիսավոր արարողությունը։ Իսկ թե որտեղ եւ ինչ ֆիլմեր կարելի է դիտել փառատոնի ընթացքում, կարող եք ծանոթանալ հետեւելով Civilnet-ի ամենօրյա օրագրին։ Հոկտեմբերի 27-ին Մոսկվա կինոթատրոնի Կապույտ դահլիճում ժամը 18-ին կկայանա Միչ Սբորնյան Բաժանի մեծ լիամետրաժ ֆիլմի ցուցադրությունը։ Իսկ 20:00-ին Իմ մայրիկը Ամերիկայում է եւ նա հանդիպել է Buffalo Bill-ին ֆիլմը։ Նույն կինոթատրոնի Ոսկե Ծիրան դահլիճում 17:00-ին կցուցադրվի Անսիի փառատոնի ընտրանին, իսկ 19:00-ին Առաքյալը անիմացիոն ֆիլմը։ 11:30-ին Նայրի կինոթատրոնում կլինի կարճամետրաժ ֆիլմերի մրցութային ծրագիրը, իսկ 17:30-ին կցուցադրվի Սահակյան ստուդիայի պատրաստած Անահիտ ֆիլմը։ Մալյան թատրոնում 13:00-ին կկայանա Ջորջ Շվիցգիբելի հետահայաց ցուցադրությունը, իսկ ավարտական ֆիլմերի մրցութային ծրագրին կարող եք ծանոթանալ 15:00-ին։ Նարեկացի միության դահլիճում լինելու է ցուցադրություն նվիրված հայկական անիմացիայի 75-ամյակին, այնպես որ հայ անիմացիայի սիրահարները կարող են շտապել այնտեղ 17:00-ին։ Uptown ակումբում կարճամետրաժ ֆիլմեր են լինելու 17:00-ին։ Բացօթյա ցուցադրությունների սիրահարներն էլ կարող են 20:00-ին լինել սիրահարների այգում, այնտեղ ցուցադրվելու է Պինոկյո ֆիլմը։ Այսքանով առաջին ցուցադրությունների օրն ավարտվում է։ Մաղթում եմ հաճելի դիտումներ։